պատրաստ ենք լսելու Աստծո խոսքը, այս գիշերները բարգամաբեր վերավարկվելի Հովհաննես Էգլիզիան Բոնոս Այրեսը, բայց մեկ դարի գծարայե դերոջը Ֆրանսա եւ վերադառնա Ֆրանսա, որովհետեւ հոն ծարայել մեր հայ ազգի մեջ եւ իր ճամփորդության ընթացքին Los Angeles-ին Pasadena-ին գանցնի, որովհետեւ մեզի Աստծո խոսքը բերե դերեզին Կորնելիևի խոսքը։ Մարդիկ ելան եղած բաները տեսնելու և եկան Հիսուսի գտան այն մարդը, որու տևերը ելեր էին հակված ու խելքը վրան Հիսուսին ոտքերունքով նստած ու վախծան։ Առաջին արիտով տեսանք այն խույները, որ եկած էին Հիսուսը տեսնելու համար և Աստուծո պարկ ուտանք, որ այն խույները, որ եկած էին այդ պապակով, վերադարձան Հիսուսը տեսնելով բոլորովին նորոգված։ Երեք գիշեր տեսանք մարդկային խույսեր և աստվածային խույսեր և կեննել են ետքը նայցանք այդ անտամալույցը, որ 38 տարիների վեր մարդկային խույսերով կսպաղվեր և վերջապես իր աչքերը վերցուց դեպի Հիսուս և հոն կդավ այդ երջանիկ խույսը։ Եվ այսօր սիրելի բարեկամս, ուզեմ Տերոջը խոսքեն բացատրել, թե երկու տեսակ կյանքեր կան, անբնական կյանք և բնական կյանք։ Կյանքեր, որում մեջ կտեսնենք, որ մարդիկ այսօր կփնտրեն տարբեր միջոցներով, որպես իրենց կյանքերու մեջ ուրախություն, խաղաղություն, երջանկություն գտնեն, բայց միջոցները տարբեր են, կապրին անբնական, արվեստական կյանք և կտեսնենք իրենց արդյունքը և մենք այսօր կզարմանանք։ Բայց այս հիվանդը Հիսուսի դիմեց և երբ որ Հիսուսի դիմեց կտեսնենք, թե այս մարդը, որ անբնական է, անմիջապես բնական դարձավ, որովհետև Հիսուսը կդած է և Հիսուսի ոտքերունքով գեցած է և գեսե իր միտքը դեղներ, հատված է, ձունգի եկած էր Հիսուսի ոտքերունքով և զասպած գվաշտեր։ Անցյալ դարի, երբ Ֆրանսայի մեջ կգտնվեի Վալանս եկեղեցին մեջ, տելևիզիոնի միջոցով ծանոթում մտևին, որ իսկապես ես զարմացա։ Գեսետ 300,000 ժողովուրդ դարվա մեջ Ֆրանսայի մեջ անձնասպան գուզելլալ, որոնք 50,000 անձնասպան գլան և այս 50,000-են գրեթե մեծամասնությունը 20 տարեկանին վար է
Այսինքն գրեթե կեսարի 5000 երիտասարդներ, բադանիներ Ֆրանսայի մեջ անձնասպան գլան, որովհետև անպենական կյանք մգաբրին, գեպապակին երջանիկ էլլալ, ուրախ էլլալ, բայց 18 տարեկանին մեջ կյանք են օգնած են, և ինչպես երեք գիշեր բացատրեցի, իրենց կյանքերը ճորցած են, և գնախնդրեն, անձնասպան էլլալ, դեգերու միջոցավ, գամուշներ են նետվելով, տրենի կիզերոն նետվելով, որպեսի իրենց վիճակեն ազատվին, որովհետև անպենական կյանք մգաբրին։ Եվ այսօր սիրելիներ, Տերոջը խոսքի մեջ պիտեսնենք այդ անձը, որ անպենական է, ինչ պայմաններու տակ անպենական գելլա, և ետք է այս նույն օրինագարնելով պիտեսնենք տանիկա եկավ Իսուսի և այդ նույն անձը պենական գտարնա։ Եթե այս պատմությունը գարտալու լանք, մեր միտքերը, մեր սկացումները և այս համարները եթե բացադրելու լանք պիտեսնենք թե մարդկության սիրտը նույնն է, 3000 տարիներ անցած են, բայց մարդուն վիճակը նույնն է, մարդուն հոգին նույնն է, որովհետև մարդ գաբրի իր պապակին ամացայն, իր կամքին ամացայն, իր խորհուրդներուն ամացայն, և այս պատմության մեջ 4 գետեր կան, որ իմ ուշադրությունս գրաված է, որ կուզեմ ձեր առջև դնել, որպեսզի գիտնանք թե ինչ կնշանակե անպենական կյանքը առանց Քրիստոսի։ Առաջին դեպի մեջ ուշադրությունս գրավեց, ասելով թե այս մարդը առանց ակուստի գաբրել, այսինքն բոլորովին մերգացած, և եթե խորելու ենք, պիտեսնենք թե մեղքը մարդուն կյանքին լավակույն սրտի հոգին լավակույնը հարած է և մարդ այսօր գաբրի բոլորովին մերգացած հոգևորապես, որովհետև մեղքը ճորցած է, մեղքը մարդուն սրտեն ուրախություն է հարած է, երջանկություն չունի, անոր մեջ սեր չկա, կյանքի նվադակ չկա, օրիզոններ չկան, մարդը իր մեջ անհանգիստություն ունի, և եթե անոր սիրտը բանալու լաս, պիտեսնես թե դխրության մեջ է, անհանգիստության մեջ է, որովհետև հոգևոր արժեքները իր մեջ երած են, և գաբրի առանց Աստուծո, առանց հավատքի, առանց հույսի, առանց երջանկության, և գաբրի այս աշխարհի վրա բոլորովին հոգևորապես մերգացած, որովհետև մեղքը իր սրտեն այդ երջանկությունը ճորցուցած է, իր կյանքեն հարած է, և այսօր անձեր կան, որ իրենց երեսը կպայլի, և երբեմն ալգուրականան, այս երբ որ մեկ սիրտը կպանա, անոր ներսիկին կմտնաս, և անիկա իր սկացումները կպանա, հոգին կպանա, պիտեսնաս թե իր կյանքի մեջ թեժող մնե, որովհետև մեղքը իր հոգին մերգեցուցած է, չունի հույս, չունի հավատ, չունի Աստված։
Մենք հովիվներես, որ շատ անգամներ գրտանք բանդերը այցելության, հիվանդանոցները գրտանք այցելության, շատ անգամներ տուրերը գզարնենք և տուները գրտանք այցելության, գրտանք երիտասարդներուն հոգին կգնենք, գրտանք ու բադանիներուն գխոսինք, անոնք երբ որ անգեղծություն կտեսնեն, անոնք իրեն սրտերը կփանան և իսկապես կխոստովանին, թե կյանք չունին, չորցած են։ Ինչու՞։ Որովհետև Գաբրին այս աշխարհի վրա առանց նպատակի, առանց պապակի, այսօր գանք, այսօր վայելենք, այսօր Գաբրին, այսօր աշխարհը սիրենք, այսօր երիտասարդենք, այսօր ունենք միջոցներ վայելենք և երթանք, որպեսզի քիչ-մե այս աշխարհը վայելենք, ուրախանանք, ցնծություն ստանանք մեր կյանքերու մեջ, և որքան երիտասարդներ կկաշվին, կգան այս աշխարհի վրա և ետք է անոր արդյունք կտեսնեն։ Այս մարդը անպենական էր, որովհետև բոլորովին մերգացած էր։ Բայց այս պատմության մեջ երկրորդ բանը կտեսնենք, ես հետերոջը խոսքի մեջ, որ այս մարդը իր տան մեջ էր պենագեր։ Ասիկա կնշանակե, թե անիկա այսպես արվեստական Գաբրիել իր տան մեջ չէր, որովհետև իր կյանքը հիմք չուներ։ Այսօր ապրին, այսօր ուրախանանք, քանի որ վաղը չենք գիտեր թե ինչ պիտի այսպես կեսեր այս մարդը, և ինչպես երեկ բացատրեցինք, այս աշխարհի հույսերը գրավիրեն, որպես ապրին, բայց քանի որ այս մարդը անպենական էր, հիմք չուներ, իր մոտ կգոհանար։ Եվ սիրելիներ, որքան անձեր կան այսօր, որ իրենց կյանքերու մեջ այդ չորության մեջ Գաբրին, և ոչ թե միայն չորության չեն գրնար մեկ բանի մը վստահիլ, հիվանդության մեջ չեն գիտեր որուն վազել, նեղության մեջ չեն գիտեր թե որուն երտալ, դժվարության մեջ չեն գիտեր թե ինչ են։ Ինչու՞։ Որովհետև արվեստական արևանցի Գաբրին այս աշխարհի վրա և իրենց հույսը դրած են դրամի, երիտասարդության, այս աշխարհի ուրախության և ինչպես բացատրեցին այնքան բաներու վրա, որ չեն կրնար հիմք գտնել իրենց կյանքերու մեջ։ Ես պատճառական մեկ գիտեի, որ ժամանակ միասին ուսում արած էինք, և երբ որ անիկա ինձ եսավ, տուն ինչ պիտի շարունակես, էսի աստվածապանական դեպոսը պիտի մտնամ, որովհետև այնքան ուրախ եմ, որ կուզեմ կյանքս նվիրել Աստուծո և երթալամենտել կարոզել այս բերգարար լուրը։ Մարդան ինձի դարձավ եսավ Հովհաննես, ես մեծ ֆաբրիկա մը պիտի առնեմ, դրան պիտի շահիմ, և կյանքը պիտի վայելեմ, և գադակ ենելով կեսեր, քեզ յալ պիտի օգնեմ, նեղության մեջ լասն է, ինձի դիմե, ես կդի չեք պիտի կրգեմ։ Ես անև 8 կարտուղարոյիներ ուներ, 16 մենց ֆաբրիկաներ ուներ, այս օր մը տելեֆոն մը եկավ, 42 տարեկան էինք, ես 43 տարեկան, ինքը 42 տարեկան, դիգինը տելեֆոն եկավ և եսավ, Հովհաննես շուտ եկուր, որովհետև ամուսինես կրիսիսի մեջ է, նեղության մեջ է, իր կյանքի մեջ
Առաջին անգամն է, որ այսպես կբադայի, չգիտեր թե որուն իր հույսը տներ։ Եվ քանի անգամներ խոսած է իրեն, որպեսզի իր հույսը տնե Իսուս Քրիստոսի վրա։ Այս մինչև դու նկացի, իր սեգանին վրա հազարներով դոլարներ esem, որպեսզի կարենա կասկենալ, եւ անորքով է ադրջանակ մգար, ադրջանակը բայտեցուց, եւ այդ բարգանի մեջ մերավ, ճիշտ ես կովեկացի, աչքերը տարծուց, եւ դիգիրս կսավ լալ, ձավակներս կսան լալ, ես ալծունգի եկայսի, ով դեր, կոնե վերջին բարգանի մեջ, կեզիշերով կարենար երկին կերտալ, այդ մինչ ատեջանագարաձեր, իր կրուխին վրա տերաձեր, այս դամ է գեսեր, այս դամ է գեսեր, այս դամ է գեսեր, դամ էսելով ինձ ինք վերցուց։ Եվ պայր ես և սիրելի կույր ես, սիրելի բարեկամ ես, ամպենական կյանք է այս է, հին չիկա այս աշխարի վրա, հույս չիկա այս աշխարի վրա, ուրախություն չիկա այս աշխարի վրա, միմիայն հույս է, ուրախություն է, ներում է Իսուս Քրիստոսի մեջ է։ Բայց այս մարդ ամպենական է, ոչ թե որովհետև ինձ ինք մերգացուց, և դուն չուներ, այ կերեզմաններու մեջ կաբրեր, զարմանալի է, կերեզմաններու մեջ կաբրվի, կնշանակետ է, այն անց է որ գաբրի առանց Քրիստոսի, միշտ խավարի մեջ գաբրի, իր կյանք արդեն խավար մնե, իր հոգևոր աչքերը կոծված են, իր զգացումները չորցած են, իր կամքը չէ, սատանան իր բոլոր տևերով, մեղքի մեջ է լալով, սատանան կգործած է, որպեսզի այս կյանքի մեջ խռովությունները լան, անհանգստությունները լան, բարավություն մեզ կա, եւ մարդ գաբրի ուր կերեզմաններու մեջ։ Կյանքը կերեզման մնե։ Անցյալ օրը գիմը գեսեր Արգենտինի մեջ, պատվելի գեսեր տուն տեժոկի մասին կկարոզես։ Ատիկա բարավ է գեսեր, բարավ է։ Ինչու համար եսավ, որովհետև տեժոկի ոսկես կեսի եսավ ոս։ Հոս է տեժոկի եսավ։ Մի խորի որ տեժոկի հոն եսավ, հոս կեսկեսի հոս։ Ինչու եսի, որովհետև եսավ նայ, պատվելի եսավ, սիրտ է պացավ։ Սիրելի բարեկամ ես, սիրելի եղբայր ես, սիրելի կույր ես, եթե սիրտը պանալու էլ նաս, անգեժուկյամ, բիդես թե կուս սիրտը դալ, նույն բարակայ մեջն է, կերեզմանի մեջ ես, խավարի մեջ ես, անհանգստության մեջ ես, կեզ համար ազատություն չկա, անգստություն չկա, գիշերը կրուքդ բարձին վրա գտնես, և խժբետանքդ գտանի, գեչարչարի, որովհետև մեղքի մեջ ես, այսօր ես վախի ձայն մեկա Իրաքի մասին, ժողովուրդները գայցել են, կսե բադվելի երորդ բադրազմ է պիտի կա, այո պիտի կա գսեմ, դու բադրաստ ես, նունուրու բադվելի գսե, դագավին բադրաստ չեմ, մահվան, ինչու? Ինչ է կախնիկ է, որովհետև իր սրտին մեջ խռովություն կա և հոն է կերեզման է, չորցած ոսկորներ կան, չորցած խորհուրդներ կան, չորցած զգացումներ կան, և իր կյանքը արդեն չորցած է, և իր կյանքը կերեզման մետացած է։ Եվ վերջապես
գսե, շեպտակներով գսե, անիգա բրնեված էր, բայց այն կանուշ ուներ, որ շեպտաները գգտրեր գսե և զինքը չեն գրնար բրնել, իսկապես այդպես է, ամպրական մարդը որ կան գաբի մեջ տնես, եթե մոլի է, չի գրնար ազատվի, այդ անձը, եթե դրոգի մեջ է, եթե գուզես գաբել, չի գրնար իր մեջ, ուժ չունի, որպեսի կարանա գարավարել, եթե ալկոլի մեջ է, ալկոլ գխմե, գքինում նա, ինձին կզի գնա սսպել, և գսես, որ այս ինչ տեղերը կնա, որպեսի այդ կինին ծկես, կամ սիգարետը ծկես, մարդը պիտի ուզեմ եք վարգյան, բայց կիշ վերջը պիտի իզես կաստ է, չի գրնար, անգարվի է, իր մեջ ուժ չունի։ Մեզ նգաս հոգեպուժ է, հավատացյալ հոգեպուժ է սիկյատր է, երբեմն հիվանդներ գուկան, գեսեն, որ դոկտոր գեսեն, այս ինչ պանեն զիս կրնաս ազատեն, նգաս ամիջավես գգան չէ, և գեսե նա է գեսե, այս տեղը կեզի չի կրնար ազատել, դու նայն ինձիկը չես կրնար ազատել, անգարելի է, ինչ պիտենեմ, նա է գեսե, կեզի ամար ավոր տեղ մե պիտի դամ գեսե, ծրի է, ինձ յամ մի վեջար է, կեզի ալ տեղ մե պիտի դամ, կնա, անիգա պիտի ազատել, օ, դոկտոր գեսե, ինչ ադիգա, Իսուս Քրիստոսյանուն է կեզ պիտի ազատել, և ինչ կգեցիկ պեգայություններ, կանի հոգեգան հիվանդներ, նեղության մեջ, գդարաբին, ազատություն չունին, կուկան բժիշկներուն, սիկյատրերուն, հոգեպուժերուն, հոգեպաներուն, գտիմեն, տեղ մեկ ուդաս մեկ օր կանցնի, մեկ շապատ կանցնի, չեն գրնար ինքին ազատել, բայց միմիայն, միմիայն Իսուս Քրիստոսի սուրբ արյունը ամեն բան կվակրե։ Կարելի է, մեկը որ կրի է, մեկը որ մոլի է, մեկը որ բնական կյանք մգաբրի, կարելի է բնական դառնալ, այո, եթե միայն Իսուս Քրիստոսի վստահի։ Գիտեք, ասիգա ինչ որ ես կսեմ, թեորիկ բան մեջ է, փորձառություններ են ասում։ Աստուծո խոսքի փորձառությունն է, և ասիգա իմ ընտանեկան կյանքից փորձառությունն է։ Ես 8 տարեկան էի, մայրս և հայրիկս շատ գրոնական էին, գրոնասեր էին, գիրագյորերը 4 եղեցի գրտային, այնքան գրոնական, այնքան գրոնասեր, որ եղեցի գաջախ էին, մենքան եղբայրս, մեծ քույրս, ես բլտիկ քույրս, 5 հոգի էին, բոլորն ալ ծրկով գրտային, և մեզ եղբայրս հայրիկին շիշերը գարներ, քինի շիշեր, ես ալ հայրիկիս սիգարետը գարնեի, ժողովեն գուկայի, գնեստեի, գջաշեի, հայրիկես գրեթե 60, 70, 80 սիգարետ օրական գծեխեր, 4-6 քինի, և գեսեի ես ալպեզիկ էի, գեսեի հայրիկ կացինք եղեցի աղոտելու, որովհետև եթե սիգարետը չլար, հայրիկս իսկ կզարներ, գիրագյորեց ձեզի օր է, մենց քույրես, որքան ձեզ գրած է, մենց եղբայրս, որքան ձեզ գրած է, ես արավելի բզդեգի կպախչեի, մամասալ կեսե որ դեգաս կարկեկուդ եկավ կնա դեգաս կեսե, ինչու, կուզե ազատվիլ, գդեսնեհ տեսեկալ է,
գսել զավակներես կարգիրագի եթե ժողովի երտանք, այս ինչ բան է վդինեմ, այս միշտ բան է վդինեմ ույս եղեցի մեջ, հոմ բիդի երտամ, բիդի երկեմ, աստուզո բիդի խոստովանիմ, բայց անգարելի էր, և եղբարներ, ասիգա հեբարդության համար չէ, հայրիկես մեդայ մեզ շահած է, սիգարետ ձխելու մեջ, օդի մեջ դուներ գշիներ, բոլոր ժողովուրդներուն աչեք, մուխինետ ասանք պաներ գշիներ, ես արգետ իդեի, ժողովուրդը գզապարեր, կգեցիկ ժամացույս պետևին, որ ես ունիմ իմա և դավգծավայից ծապակից տևի, որովհետև հայրիկիս անուն է գտանի, և բոլոր ժողովուրդին արջև, հայրիկս սկսավ լալ, կուզեմ ազատվիլ, չեմ գնար, անավաշկարներ արջև, մենց կոմպանին արջև, գեսե ես 60-70 սիգարետներ, գխեմեմ, գկինոնամ, զավակներս կեզարնեմ, կուզեմ ազատվիլ, չեմ գնար, ազատում չիկա, ինչու, կապված է, մեկ պարգյան կկապվեր, ետք է զորավոր գրվող, գարցակվեր, ուր չիկար իր մեջ, գրոնքի մեջ ուր չիկա, չորս եղեցիներ ամեն գիրագի, անգարելի է, այդ մեկ օր, 1940-ին, Բուենոս Այրեսի մեջ, մեկ մասնաճյուղի մեջ, հայրիկս իր սիրտը Իսուսի դվավ, և բոլոր ժողովուրդին առջև հեսավ, եթե այս Իսուսը ձեզ կրնա մաքրել և ազատել, ես կուզեմ ավաշկարել, դուն կացին, հայրիկս շիշեր արավ, կոտրեց, սիգարետի պակետներ արավ, կոտրեց, և զավակները կանչեց, և էսավ զավակներս ներեցեք ինձի, այսօր ես սիրտես Իսուսի դեպի, ձեզի զարգի, նեղություններ դեպի, բայց առանց գիտնալու ինձի ներեցեք, և ես կիշեմ 8 տարեկան էի, հայրիկս կուլա, և ես ալ իր կովեկացի պատտվեց այսի հայրիկ միլար, էսավ տեղաս էսավ ուրախուտն են կուլավ, Քրիստոս իս ազատեց, և սիրելիներ, 45 տարիներ Քրիստոսի հետ ապրեցավ, առանց մոլի ելալու, առանց գրի ելալու, և երբ որ 85 տարեկան եղավ, մահեն առաջ կանչեց զիս և էսավ տեղաց, զավակներս կանչե, տորնիկներս կանչե, տուրան զավակներս կանչե, ես երկինք մի երտամ, և կուզեմ որ իմ զավակներս, իմ տորնիկներս, վեստային Իսուս Քրիստոսի վրա, ագոտմերի վրա, զավակ ես ագոտմերավ, բոլոր զավակներս կեսանք երկեր, ինքը իր ձեռքերը վերցուց, բոլոր ընդանիք օրդնեց, և էսավ զավակներս, այս Իսուսի վրա վեստայցեք, Քրիստոս ընդունեցեք ձեր սրտերու մեջ, որպեսի օրմե այս իմ ընդանիքս երկինքի մեջ տեսնեմ, մեկ վարյան ետք է, մինչ կերկեին, հայրիկես հոգին դվավ, եղբայրես և քույրես սիրելի բարեկամ ես, անբնական մարդ է, երբ որ կմոտենա Իսուս Քրիստոսի կողմ, Քրիստոս բնական մարդ կնե։ Անիկա
մեղքերը կմաքրե, անիգա իսկացումները կսրբե, անիգա կյանքիդ ուղղություն կուտա, անիգա գարաշնորդ կես, անիգա գելլա պերքիչ է, տակավոր է, և այն ադեն կու կյանքետ ուղղություն գարնե, ինչու, որովհետև մեղքեն, որ ամպենական երած է, անիգա կմաքրե, և պենական կտարցնե, և աղտուզո զավակ կգնե։ Եվ այս մարդը, որ ամպենական է, պենականի տարծուց Իսուս, և կեսը եկան ու դեսան այդ մարդը, և դեսան Իսուսի կով։ Իսուսի կով եկան ու դեսան, ինչ ուրախություն, Իսուսի կով, և ինչպես կդեսնեն, հակուստով, բնական կյանքի մեջ ակուստներ, ուրախության, ներոմի, ազատության, խաղաղության ակուստներով իր սիրտը լցված է, և գեսե միտքը դեղը տրած է, երբ մեկը մեղքի կրի է, իր միտքնար կգործընծն է, այս երբ որ գավաշկար է, Իսուս Քրիստոս իր միտքնալ գարաշնորդ է, և ինչ կդեսնեն, այս մարդը դիսիպլինի մեջ է, գուրախանան, որովհետև այս մարդը Իսուսի կով նստած է։ Սիրելի բարեկամներ, քո կյանքդ ինչպես է։ Ամպենական և տակավին գեզարայես մեղքի, մեղքը կեզ կերի երած է, ազատում չկա, և որքան պնդրես այս աշխարհի մեջ, աշխարհի ցանկության մեջ, մեղքերու մեջ երբեք բնական անց մեպիլի չելաս, բայց եթե Իսուսի կաս, անիգա կու մեղքերդ պիտի ները, կու հոգեգան ուրախությունդ պիտի դա, անիգա հոգևոր ակուստներով կեզ պիտի տնե, և կյանքդ պիտի լա նպատակով, օրիզններով, նոր պապակներով, նոր դեսիքներով, գրուքդ պիտի վերցնես, և պիտի գրնաս կալել այս աշխարհի վրա, կու հույսդ տնելով միմիայն Իսուսի վրա։ Եկուր այս գիշեր Իսուսի, այս մարդուն վես եկուր Իսուսի, առանց ամիշնալու այս մարդը եկավեսավ ով դեր, զիս ոխե։ Եվ Իսուս է սավանունը դինչ է, լեկիոն, Իսուս գիդեր իր անունը, Իսուս ալ գիդե կու անունետ, Իսուս գիդե կու պետքերետ, Իսուս գիդե կու նեղություններետ, Իսուս գիդե կու բարակատ, Իսուս գիդե կու չարչարանքըտ, Իսուս գիդե կու դեխրությունետ, Իսուս գիդե կու անանկիշտությունետ, Իսուս գիդե, այս երբ որ Իսուսի կու կաս, Իսուս կես բնականը կտարցնե։ Եվ ես, աբաջան եղբար է 44 դարիներ է սավ Իսուս ետ կկանը պարտերոչ, ես արկեսան է 42 դարի գլա, որ Իսուս ետ կկանը պարտերոչ։ Կանի աբադացյաններ այսօր գրնան վեգայել, որ Իսուս ետ կկանը պարտերոչ, ինչու, որովհետև Իսուս անպենական է, պենական դարձուց։ Մարդուն սրտեն մեղք անեց, հեպարտություն, նախահան ճարախոսություններ, որպեսի երջանկություն, ներում, ազատություն, խաղաղություն լեցնե, և անորմով կարենաս, ապրի ու կանել դրոչը պարտունավ։ Խոնարին կասուզու արջև,
Եվ բոլորս միասին մինչ Աստուծո ներկայության առջև կգտնվենք եւ բոլորս կանցնակնվենք ինչպես երեք գիշերերին եթե քո սրտիդ մեջ դագավին այս փորձառությունը ճունիս եւ ու մեջ տանչան կա նեղություն կա դժվարություն կա խաղաղություն չկա այսօր սիրտդ բաց Հիսուսի Դերս է եկոր ինձի եւ այնադեն Հիսուսի կով Հիսուսի ոտքերում կովելալով մի դուրախանաս եւ զաշված մի պաշտես Մինչ մեր գլուխները կխոնարեցնենք ես գարժաղոտ մե պիտինեմ եւ եթե տուն արգուզես գուսրդիտ մեջ այս աղոտ կնել գրկնե խոնարությամբ գուսրդիտ մեջ եւ այսօր սիրտդ բաց Հիսուսի ով դեր ես ալ կես պետքություն ունիմ մեղքերս ները կզի գուկամ որ տուն զիս մակրես եւ սուրբ արյունովդ կուզավագվենես քո անունովդ կխնդրեմ ամեն մինչ խոնարհությամբ կեցածենք եթե տուն այս աղոտ կրած ես քո սրտիդ մեջ Ուզեմ կեզ ժաշտալ Ցերկդ բերցուր եւ իջեցուր որպեսի կեզ ժաշտամ դերորդ ներգույրես այո բոլոսալ Աստուծո ներկայության առջև աղոթենք եթե այս պապակունից քո սրտիդ մեջ կամ աղոթած ես ցերկդ բերցուր եւ իջեցուր որպեսի քեզ համար աղոթ մերենք ուրիշներ դերորդնե, ուրիշներ, որ կուզեն, որ Իսուս դերորդնե, ուրիշներ, վեզդիկներ, բադանիներ, երիտասարդներ, ճապասներ, որոնք կուզեն այս աղոտ կներ իրեն սրտերու մեջ և էսեր, ով դեր եկոր իմ սրտիս մեջ բնագրեն, ասիգարիտ մենե, աստուս մե հրավեր մենե, սերկդ բերցու և իջեցու, որբեսի աղոտ մենենք, եզի համար։ Պարկներոջ այս հոգիներուն համար, ուրիշներ կան, սերկդ բերցուր և իջեցուր, որբեսի կեժաշնանք, Երեք գիշեր բավական հոգիներ այս պապակ ունեցան, մենք ուրախացանք եւ Աստծո պարտվենք։ Եվ այս գիշեր նույնն է։ Երկինքի մեջ եւ սրտերու մեջ ուրախություն կա։ Մինչ Տերոջը հրավերը մտիկ կնենք։ Ուրիշներ կան